ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի մեջ առաջացույնի դեղումներն հարցազրույց Արցախյան պատերազմի գամավորական Անդրանիկ Բաբոյանի հետ։ Արցախի մշակութային ժառանգության փրկության առնչության աշխարհի շուրջ 150 գիտնականներու խնդրակիրը բաբական աթորին։ Եվրամիության առաջնորդները երկարացեկեր են Թուրքիոյ պատժամիջոցները։ Մերձավոր արևելքի մեջ գտնվող Ամերիկա Միացյալ Նահանգներու զինված ուժերը փերված են մարտական արևելակային պատրաստվածության։ Հունաստանի արտաքին գործոց նախարար ավելի ու ավելի շատ երկիրներ աստիճանաբար կփախվին թուրքական ագրեսիային։ 1946 թվականի դեկտեմբերի 11-ին միավորված ասկերու գլխավոր ասամբլեան առաջին անգամ ճանաչեց ցեղասպանությունը որպես միջազգային ոճիր։ Արևմտյան Հայաստանի սկալի մասը դեկտեմբեր ամսի առաջին իսկորեն հայտնվել է ցուրտ և ցյունի տակ, որոշ շրջաններում մեջ արգային փուկ և մարախուղ, դասնակյուղական ճանապարհներ փակվել են ցյունի դեղումներու պատճառով, մասնավորապես Գարին, Խարպերտ և Վան նահանգներուն մեջ արգային սառցակալման վտանգ, իսկ Վանի այն հատվածի մեջ, որտեղ նախորդ ծմեր դեղի ունեցած էր աղետալի ցնահույս, գրգին ցնահույսի վտանգ կա։ Western Armenia TV-ի եթերով զրուցեցինք ռազմաճակատ մեկնած կամավորական Անդրանիկ Բաբոյանի հետ։ Ան ներկայացուց թե իրականության մեջ ինչ կատարվել է ռազմաճակատին պատերազմի ընթացքին։ Անդրադարձավ թիկունքեն ուղարկվող օժանդակության իրեն հասած նամակներուն հրամանատարությանն ու գազմագերպվածությանը։ Զրույցի ժամանակ պատմեց 18-20 տարեկան զինվորներու կատարած սխրակորձություններու մասին ու գիսվեցավ իրաբակած ձրագիրներով։ Մադենատարանեն գահայտնեն աշխարհի տարբեր երկիրներու քիտական հաստատություններու շուրջ 150 ներկայացուցիչներու և քիտնականներու ստորագրությամբ խնդրակիր ներկայացվել է բաբական աթորի բետկարդուղարությանը Արցախի մշակութային ժառանգության փրկության առնչությամբ։ Այս մասին գրած է Մադենատարանի Facebook-ի քրարման մեջ։ Խնդրակիրին մեջ քիտնականները նշած են, որ Արցախի մեջ տեղի ունեցող հումանիտար աղետի գողքին վտանգված է նաև այդ տարածքի ստեղծված հայկական հարուստ մշակութային ժառանգությունը, պահգացած հարյուրավոր վաղ քրիստոնեական միջնադարյան և նոր շրջան եկեղեցիներեն, վանքերեն և դարբեր հուշարձաններեն։ Գիտնականները փաստեր ներկայացուցած են, թե ինչպես ոչ վաղ անցյալին Ադրբեջանի կառավարության ներքո համագարկված կերպով ոչնչացման ենթարկվել է վերջին ժամանակ վերահսկողության տակ գտնվող տարածքներու հայկական քաղարվեստական և ճարտարապետական ժառանգությունը։ Եվրամիության պետություններու և կառավարություններու ղեկավարները որոշած են ընդլայնել Թուրքիոյ պատժամիջոցները միջերկրական ձովին անոր գործողություններու պատճառով։ Այս մասին գսվի Եվրամիության քակատնաժողովի մասնակիցներու հայտարարության մեջ, որը գանցկացվի Բրյուսելի մեջ կփոխանցե դասը։ Եվրամիությունը կշարունակի հավատարիմ մնալ միության և անորանցան պետություններու շահերուն պաշտպանությանը, ինչպես նաև տարածաշրջանային գայունության պահպանմանը։ Այս կապակցությամբ քակատնաժողովը կհանձնարարե Եվրամիության խորհրդին լրացուցիչ սև ցուցակ ընդունել, հիմնվելով միջերկրական ձովի Թուրքիայի անօրինական գործունեության պատճառով սահմանափակող միջոցներու մասին 2019 թվականի նոյեմբերի 11-ի որոշման վրա գսվի հայտարարության մեջ։ Փաստաթուղթին մեջ հեշտված է, որ Թուրքիան ցավոք կշարունակե իր միագողմանի ու սաթրիչ գործողությունները, ինչպես նաև աշխուժացուցած է իր հրեդորապանությունը Եվրամիության և իրեն անդամ երկիրներու ու եվրոպական առաջնորդներու թեմ։ Ամերիկա Միացյալ Նահանգներու մերձավոր արևելքի մեջ գտնվող զինված ուժերը փերվել են մարտական արևելակային պատրաստվածության Իրանի կողմի հարձակման վտանգ է ելնելով ԳԿՌ-ի Political Theatre հղում կատարելով զինված ուժերու պաշտոնական անձին։ Պենտագոնը ուշադրությամբ կհետևի Իրաքի մեջ Իրանամետ ուժերու կողմի հարձակման հավանական պատրաստման մտահոգիչ ցուցանիշները գրած է թերթը։ Այս մասին հայտարարել է Հունաստանի արտաքին գործերու նախարար Նիկոս Տենդիասը կփոխանցի news.am-ը։ Անոր խոսքով Ամերիկա Միացյալ Նահանգները և Ֆրանսիան սկսել են Թուրքիան դիտարկել որպես ՆԱՏՕ-ի դաշինքի համար խնդիր։ Մյուս երկիրները թերևս չեն ըմբռնած խնդրի ամբողջական մասշտաբները։ Արդյունքին անոնք ուշացումով արձագանքած են Թուրքիայի սատրանքներուն և ագրեսիվությանը, ասած է ան հավելելով, որ այժմ ավելի շատ երկիրներ կհասկանան թեպքերը այնպես ինչպես մենք կհասկանանք, որտեղ խնդիր կա, այնտեղ Թուրքիան է, ասած է Տենդիասը։ Նյուրնբերգի դատավարությունն իդկիրավապան Ռաֆայել Լեմկինի իջանկերը ուղեց Մագի գլխավոր ասամբլեայի նիստի ժամանակ ցեղասպանությունը դատաբարդող միջազգային փաստաթուղթի ստեղծման կորձին։ 1946 թվականի հոկտեմբերին Հնդկաստանը, Կուբան և Բանաման խնդրեցին ցեղասպանության հարցը ընդգրկել Մագի գլխավոր ասամբլեայի առաջին հանդիպման օրակարգին։ Անոնք կոչերին գլխավոր ասամբլեային դատաբարդել ցեղասպանության հանցակործությունը, նույնիսկ եթե այդ կկատարվի խաղաղ պայմաններով։ 1946 թվականի դեկտեմբերի 11-ին Մագի գլխավոր ասամբլեան գնդուն է թիվ 95 առաջին փանացևը, որով կհաստատե միջազգային իրավունքի այն սկզբունքները, որոնք ամրագրված էին Նյուրնբերգի միջազգային դատարանի կանոնադրությամբ։ Գլխավոր ասամբլեայի գողմը կհաստատվի նաև թիվ 96 փանացևը։
Փանացեւի համաձայն գլխավոր ասամբլեան կը հաստատէ, որ ցեղասպանութիւնը միջազգային իրավական հանցագործութիւն է։ ՄԱԳ-ի գլխավոր քարտուղար Դրիկ Վելին խնդրեց Լեմգինին պատրաստել ցեղասպանութեան կոնվենցիայի նախագիծ։ Նախագիծի մշակումը Լեմգինի ֆրանսիացի իրավապան Թոնադիե Դեվաբրի եւ ռումինացի իրավական փորձագետ Վեսպասիան Բելլայի կողմէ տեղի ունեցաւ 1947 թվականի ապրիլ-մայիս ամիսներուն։ Սարոբադերազմի մեջ ներքաշված ԽՍՀՄ-ի եւ Ամերիկա Միացյալ Նահանգներու միջեւ արգահագասութիւններու արդյունքին որոշակի կարեւոր թրիթներ դուրս մղվեցաւ կոնվենցիայի վերջնական տեքստէն եւ ի վերջո վերացեւագերված նախագիծը 1948 թվականի սեպտեմբեր-դեկտեմբեր ամիսներուն ներկայացաւ ՄԱԳ-ի գլխավոր ասամբլեային։ Ցեղասպանութիւն հանցագործութիւնը կանխարգելելու եւ անոր համար բադիժի մասին կոնվենցիայի տեքստը ընդունվեցաւ ՄԱԳ-ի գլխավոր ասամբլեայի կողմէ 1948 թվականի դեկտեմբերի 9-ին։ Դվյալ կոնվենցիայի հիմնական նպատակն էր հաստատել այն փաստը, որ ցեղասպանությունը միջազգային իրավունքի համաձայն կհամարվի հանցագործություն։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Սասնա ձրեր եւ Մրո։ Ես հարավական ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայք Քեչյան։ Մնացեք խաղաղությամբ։